Ենթադրենք զուտ տեսականորեն ինքը նման բան է ասել, դա չի նշանակում, որ նրան այդ բանը չի անելու։ Ասել է, վсё, ախպեր, մենք հայերի նկատմամբ ատելություն չենք խոսում, բայց որ վախտը գա, դուք գիտեք, չէ, ինչ եք անելու։ Հեքիաթը հիշում ես։ Այդ ալնելու։ Այսինքն մարդ ինչ աստիճանի բիզմոզգլի պետք է լինի։ Просто բիզմոզգլի, հասկանում ես, չեմ ասում բիսովիսնի, չեմ ասում бесстыжий, лживый, безмозглый։ Որ ունենալով, ասենք, 30 տարվա զարգացման ընթացքը աչքի առաջ է այդ ամեն ինչը, ոչ պապս է պատմել, ոչ գրքերում եմ կարդացել, դա տեղի է ունեցել իմ աչքի առաջ ու դու տեսնում ես այդ զարգացման տենդենցը։ Ու դու պետք է կատարյալ անասուն լինես, որ չհասկանաս, որ սրա ավարտը սա է ու կապ չունի դրա մասին խոսում են, չեն խոսում։